Հապալասի տնկիները ունեն փակ արմատային համակարգ, որի շնորհիվ կարելի է տնկել տարվա գրեթե ցանկացած սեզոնի։ Մեր առաջարկվող 4 և 5 տարեկան տնկիները գտնվում են 1 լիտրանոց տարաների մեջ, իսկ 6 տարեկանները՝ 5 լիտրանոց տարաների մեջ։ Սա նշանակում է, որ բույսը չի վնասվում տեղափոխման կամ տնկման ժամանակ և հեշտությամբ հարմարվում է նոր միջավայրին։ Կարևոր է պարզապես ապահովել ճիշտ պայմանները։ Հապալասը աճում է միայն թթվային տորֆի մեջ, որտեղ արմատային համակարգը զարգանում է բնական և առողջ կերպով։ Տնկման գործընթացը շատ պարզ է. պատրաստում եք փոս, լցնում տորֆը և տնկին տեղադրում դրա մեջ։ Հապալասը կարելի է հաջողությամբ աճեցնել նաև մեծ ծաղկամաններում։ Հետագայում անհրաժեշտ է պահպանել խոնավ, բայց ոչ թաց միջավայր և ապահովել բավարար արևի լույս։ Նշենք նաև, որ բոլոր տարբերակները արդեն իսկ բերքատու են և բերք կտան հենց այս ամռան սկզբին։ Եթե ցանկանում եք իմանալ արժեքները և ստանալ ամբողջական տեղեկատվությունը, մեկնաբանությունում գրեք «Հապալաս», և մենք ձեզ կուղարկենք բոլոր մանրամասները։ Հապալասի տնկիները ունեն փակ արմատային համակարգ, որի շնորհիվ կարելի է տնկել տարվա գրեթե ցանկացած սեզոնի։ Մեր առաջարկվող 4 և 5 տարեկան տնկիները գտնվում են 1 լիտրանոց տարաների մեջ, իսկ 6 տարեկանները՝ 5 լիտրանոց տարաների մեջ։ Սա նշանակում է, որ բույսը չի վնասվում տեղափոխման կամ տնկման ժամանակ և հեշտությամբ հարմարվում է նոր միջավայրին։ Կարևոր է պարզապես ապահովել ճիշտ պայմանները։ Հապալասը աճում է միայն թթվային տորֆի մեջ, որտեղ արմատային համակարգը զարգանում է բնական և առողջ կերպով։ Տնկման գործընթացը շատ պարզ է. պատրաստում եք փոս, լցնում տորֆը և տնկին տեղադրում դրա մեջ։ Հապալասը կարելի է հաջողությամբ աճեցնել նաև մեծ ծաղկամաններում։ Հետագայում անհրաժեշտ է պահպանել խոնավ, բայց ոչ թաց միջավայր և ապահովել բավարար արևի լույս։ Նշենք նաև, որ բոլոր տարբերակները արդեն իսկ բերքատու են և բերք կտան հենց այս ամռան սկզբին։ Եթե ցանկանում եք իմանալ արժեքները և ստանալ ամբողջական տեղեկատվությունը, մեկնաբանությունում գրեք «Հապալաս», և մենք ձեզ կուղարկենք բոլոր մանրամասները։ Հապալասի տնկիները ունեն փակ արմատային համակարգ, որի շնորհիվ կարելի է տնկել տարվա գրեթե ցանկացած սեզոնի։ Մեր առաջարկվող 4 և 5 տարեկան տնկիները գտնվում են 1 լիտրանոց տարաների մեջ, իսկ 6 տարեկանները՝ 5 լիտրանոց տարաների մեջ։ Սա նշանակում է, որ բույսը չի վնասվում տեղափոխման կամ տնկման ժամանակ և հեշտությամբ հարմարվում է նոր միջավայրին։ Կարևոր է պարզապես ապահովել ճիշտ պայմանները։ Հապալասը աճում է միայն թթվային տորֆի մեջ, որտեղ արմատային համակարգը զարգանում է բնական և առողջ կերպով։